Saraygu Himnadir, Gesamalagan Gedutyunneri Tekinatsu, Yevani Arachin Patavor Khagakatsi, Ludvig Gheghiashvili Hartakhandakne, Ir Jankerov, Finansakan Michosnerov, Stegtsvel e Aygin, Mer Antaniki Budgetei Hashvin. Ճիշտ է, գիտաշխատողներ պետական աշխատավար ստացել են, գիտաշխատողներ բանվորներ, բայց ամբողջ ընկանոթը, որ մենք հեսա հետագայում ցույց ենք տալու, ձեռք է բերվել մեր ընտանիքի միջոցներով, հորս, իմ եւ որդուս միջոցով, իհարկե կնոջս նույնպես։ Հիմա մենք տեսնում ենք մեր երեք սերունդների տնկած ծառերը, առաջի ամենաբարձրը դա անտարագետ Լյուդվիգ Սայազյանի տնկածներն է, երկրորդ արդեն շարքը, երկրորդ բարձությունը դա իմ տնկածներն է, երրորդ շարքը արդեն որդուս, Ռոբերտի տնկածներն է։ Ռոբերտի տնկածները արդեն ջրի պակասության պատճառով հիմա մենք ցույց կտանք, չորացել են, հայեն այնտեղ էլ է երևում։ Այս բոլորը, ուրեմն մենք հիմա կփորձենք ինչքան հնարավոր է շատ ցույց տանք չորացածը, հետևանքների մասին ընթացքում կխոսենք եւ պատճառները ինչի հետևանքով է չորացել այգին։ Մենք արդեն հենց այգին անմիջապես մտնելուց հետո անմիջապես երևում են չորացած ծառերը եւ թփերը՝ սյունաձև տույա, կենի, հատապտղային, բրգաձև տույա, այսպես հիմա ցույց կտանք ամբողջը կամ ամբողջի մի մասը։ Եվ այս բոլորը ворոկման ջրի բացակայության պատճառով 2 տարի 7 ամիս։ Տոսախների խումբը չորացման եզրին չորացել է մեծ մասը, այսպես շարքը, սա արդեն տղայիս տնկածներն են գեղեցկացնելու համար այգին։ Այստեղ ծառայգու հիմնադիրների հիշատակին եմ դրել այս դախտակը։ Իհարկե մեր միջոցներով, էլի մեր միջոցներով այստեղ պետական կամ որևէ այլ կազմակերպության ոչինչ ներդրած չի։ Հիմա ցույց եմ տալիս շարքը չորացած, ընթացքում արդեն դիմացը բարդին երևում է, արդեն չորացել է, սոճի, իտալական սոճի չորացած, շատ հազվագյուտ ծառեր եւ թփեր կոլեկցիան ստեղծվել էր այդպիսի ուրեմն ծառերով եւ թփերով աշխարի բոլոր ծագերից, բացի Ավստրալիայից բերված ծառեր եւ թփերեր 640 տեսակից մոտ 250 տեսակը արդեն վերացել է որպես կոլեկցիայի նմուշ, դրանք արդեն չունենք, բայց ընդհանուր 1500-ից ավել ծառ եւ թփ է ոչնչացել ջուր չլինելու պատճառով, ինչպես նաեւ 24000 տնկի, ես հիմա տնկիները այստեղ աճեցնում էինք, այգին լրացումներ կատարելու համար, այգու գեղեցկացնելու համար, այսպիսի տեսարան է։ 21 տարի կատարել ենք գիտական աշխատություններ ենք ուրեմն կատարել եւ մեր դիտարկումները, փորձարկումները իմի ենք բերել հենվելով գիտաշխատողների, այգում աշխատած գիտաշխատողների աշխատություններին։ Սա կատալոգ է, 3 լեզուներով հայերեն, ռուսերեն, անգլերեն, նույն իսկական ուրեմն անվանումը նաև լատիներեն, գիտական անվանումը միշտ գրվում է լատիներեն։ Այսպես 640 տեսակի համարոտ
հակակարագրությունն է, սա այգու ստեղծողները։ Այսինքն մեր աշխատանքների ամփոփ նկարագիրն է սա։ Եվ սա նույնպես մեր միջոցներով ենք հրատարակել և բաժանել ենք, նվիրել ենք մեր մտերիմներին, իհարկե բոլոր կարգի ղեկավարներին նույնպես։ Այսքան է այս մասով։ Քանդած ղեկավարներից առաջինի տեղն է, բացարձակ ոչ մի շնորհություն չի արվել, իսկ խողովակները մենք դրել էինք իմենա հողով, ոչ թե բետոն ընդհանրապես չի եղել։ Սա մեկը, հիմա անցնենք չորացած մյուս բույսերից, աշխատենք հնարավորին շատ նկարենք, ցույց տանք վնասի չափը, որը միանշանակ 1 միլիարդ դրամի անցել է, շատ գեղեցիկ տեսակներ, անհրաժեշտ տեսակներ չորացել են, տաղավար կոչվածներից սրանք ենք թողել, այդ էլ գիտեք ինչ բարի գործ են արել, սրանք մի քանդի, քանդելու ենք, իհարկե քանդելու ենք, սայլ ենք քանդելու։ Դափնեկերաս Բուժիչ, Տույաներ, Կենի, Եղևին, այսպես շատ է իհարկե, այս կոմն նայեք, գետնանոճիներն են, հյուսամերիկյան տեսակներ չորացել են, այնտեղ չոր, ըստ երևույթին բոլորը չեն գներ առի, դա արդեն երբ որ կլինի պատշաճ մակարդակի անդամներով, հանձնաժողով, նոր այդ ժամանակ հատ-հատ ամեն ինչը կնկարագրենք։ Հիմա այս 2 տարի 7 ամսի ամսվա ընթացքում չորացած ծառերից մի մասը արդեն վայր են գնում, հիմա կմոտենանք։ Ուրեմն եվրոպական Եղևնին վայր են գել հսկա ծառ, սա դեռևս պետք է մի 152 տարի ապրեր, անջրիության պայմաններում ամսի 6-ին 7-ին քամի եղավ, ուժեղ ծառը վայր ընկավ։ Ես դիմել եմ, մարդիկ ոչ մի քայլ չեն կատարում, դիմել եմ և նախարարության և արքեոսապարկային բողակի ղեկավարությանը աշխատողներին։ Սրանք ճապոնական կրիպտոմերաներն են, մեր այսպես ասած գիտուն ղեկավարները ասում են, եթե կատարը չորացել է, կատարը կտրի, կաճի, այսա կատարը կտրել ենք։ Հիմա ես ձեզ ցույց եմ տալի այգու ամենա նոր հայտնի տեսակներից մեկը, գիգանտ սեքվոյան, գիգանտ սեքվոյան չորացած, սրանք շաքարային թխկիներն են չորացած, մի 2 ամսում սրանք էլ վայր կընկնեն իհարկե, մարդիկ բայց դեռևս չեն մտածում այդ ուղղությամբ, թե ինչ պետք է արվի, ինչպես արվի, քանի որ չկա մասնագետ, որը կարողանա գնահատել։ Սրանք նույնպես չորացած են, կատարներից փորձեցինք իբր թե կյանքի կոչենք, չեղավ։ Մյուս սեքվոյան նույնպես չորանում է, սա Կունինգամիա է, չորանում է նույնպես, արջատխիլների ծառուղին հիմա մենք կմոտենանք, կնայենք արջատխիլների ծառուղին, այսօր նրանք արդեն չորացել են, չորանում են, սա այդ շաքարային թխկին է, արդեն ընկնելու վրա է, սա էլ է ընկնելու, հիմա մենք ընկած ծառեր շատ ենք ցույց տալու, շատ լավ մտահղացումներ ունեինք, այս բոլորը պատրաստել էինք այգին վրիվ զարդարելու համար, սա Տույաներն են, Սյունաձև տոսախներն են, այստեղ էլի արդեն մեր տնկել էինք, գեղեցկացնում էինք, սա ոսկեգույն Տույաների մնացած վիշատակն է, այստեղ տոսախներ,
De în avon tu ia ners averciner nerciune în gailevăs, colecțiaium, tosahner, ai în hervu merevați socin, nu pe norte sacher, berele inc, unele la lui Hamar Michic, Hamar Martele inc, de legeri, la Gervi, da el, spes, ciolasav, ceapona ca în criptomeria, gendronum are link, vorbezi gherețic. Anghiun stanang, espes, sens. Ima gândang verev, amen așa ciorat somnere verev na. Heto arten pacharnere masing hosen. Vorocman, geri pachar, bacagavica în pacharov, ciorat cele naev, ai Roberti, tângați. Amen a ciorat dimat cu un tarate sagnere. Matcan s-a zanat cam bacatele țing vorestech, 30 cm, mincem 1 metra hoghi, honavuțiune, hăzoruțiune. E va înătat pe chiar steg jurhosi, s-a patahaka în cățiere, steg, ezmi ierevnin, ezmi hat neer, sit hinian, hizis american, te sa ghe sit hinian, ierevnin, nu pe șoracele, arsat hinerii catarnele naec, dar aș halum miac țarohine, nu, gone aracine, ce ghidem, heto are lentece, sa ieri cu comani, țarurie, da, nu risc că motena în dranț. Ai gin, tmai națrele ing, ai cu colecțian, tmai națrele ing. Catarele ing, dar ați susținut ghida ca așhatang, ori hamar, meg voci, voci ochiți, voci în cenc pahangel, voci mi micioț, voci mi finanț, mes pe ciere. Meg sa are leng sirov, Aigin stăcțivele Sirov, mer antani chimicios nerov, iar pe care voci megiți voci ce încântrel, ce n-ați cântrelu, nici n-a sum, bâna vor uciunel ce menc. Asta nu pes. Tagavarer, ereva soctevom, poser, berelenc, hogo, avazov, taga hartețrel, evet, nu în hima vor mihad mânațele, vreau să-ți scăd, nici pe senc. Ուճարվեին որպես ուսուցանող, ընդամենը դրա համար էր։ Մենք դա ծրագրով նախատեսված ծաղավարներ են եղել ըստ պայմանագրի։ Մարդիկ ասացին, որ շինարարություն է, մենք էլ ճիշտ ասած արդեն համբերություններս հատավ, ինչպես ասում են, բանի պետական գույքի կոմիտեներ, ինչ որ մալբրիով ուղարկել էին, որ հա պետք է քանդեք կամ գրանցեք, գրանցելն էլ չէին ուզում գրանցեն մեր նախարարություն կոչվածը։ Եսպես չորացած ընկուզենի արչատխլի ծառուղու մոտ, սա այն հայտնի արչատխլի ծառուղին է, որը արդեն շուտով կչորանա, ինչքան ուզում արդեն ջրենք։ Սա երիտասարդ սեքվոյա է, չորացած ընկած, բոլոր կրիպտոմերաները, էլեգանտ կրիպտոմերաները բոլորը չորացել են, բոլորը, ոչ մի հատիկ չի մնացել։ Սա գիգանտ սեքվոյա է, 7000 գիգանտ սեքվոյանը, վայրեն գել քամուց, կրիպտոմերաները հեսա, որոքման առուն պատրաստում ենք, մաքրում են, պատրաստում ենք, մի գուցե կարողանան ջուրը տալ, առակել կա, չէ, մինչև ցամաք առուն ջուր գա, գորտի աչքն էլ դուս կգա։ Ամենամեծ աղետը տեղի ունեցել այս տարածքում, սա աղետ է, ինչպես ենք փայփայում, ինչպես ենք հատ-հատ սկզբից դույլով, ջրելով բերեցինք, հասցրեցինք այս տարիքի և ունեցանք սա, այս ամբողջ այս գետնանոճիները նայեք են հերվում, ինչ է կատարվում, ստեղ այս կրիպտոմերաները էլեգանտ,
սրանք արդեն ոչինչի պիտանի չեն, ոչինչի, ինչքան ուզում ես, այլ ջրի չի լինի, ես նաև ցույց տամ մեր հայտնի մագնոլիաների տարածքը, որ գարնան այս ժամանակ արդեն ծաղկած էին լինում, սրանք բոլորը այսա, այսա էլ թվայնացված 468 համարը, այսա մնացել մագնոլիաներից. Ընդեղ ցույց կտամ հիմա չորացած կրիպտոմերաներ, հնարավոր ամեն ինչի չորացել է, ինչ որ չենք կարողացել, նու եթե ջուր չկա էլ կարողանալ այդեղ նշանակություն չունի, չորացած, սա այդ հայտնի շենքն է, 10-12.5-125 մետր, որը կառուցվել է ապորինի, առանց հողհատկացման, կառուցվել է բնապահպանության նախարարության կողմից 1994 թվականին իբր բնապահպանության տեսչության համար, նրանք շատ կարճ ժամանակ եկան այստեղ, հարմար չէր իրենց, հիմա որն է օրինական և որն է անօրինական, պայմանագրով կառուցված, ստեղծված տաղավարները քանդել տվին, սրա մասին խոսք չկա, վերջապես պետք է հասկանանք ինչ գումարներով է եղել, ըստ իմ տեղեկությունների այս շենքը կառուցվել է մեր հիմնական ադմինիստրատիվ շենքի վրա վերանորոգման աշխատանքներ ձևակերպելով, 11 միլիոն դրամ դուրս է գրվել երևի այնտեղ, ես չգիտեմ որտեղից այս գումարը եկել, այստեղ նախարարության բալանսում նստած է 11 միլիոն դրամանոց շենք, վսյո, ուրիշ ոչ մի բան չկա, հիմա ցույց տամ նաև արդեն վայր ընկնող ծառերը, տաղավարներից մեկը եղել է այստեղ, այ բարձացրել ենք, հարթեցրել ենք, ոչ թե ինչ-որ քանդել ենք, հարթեցրել ենք, ավազը ենք լցրել, մեր սյուները մցրել այս խողովակների մեջ, սա հողովա ամրացրած, հոսանք էինք քաշել, ջրը խմելու ջուր էինք անցկացրել, սրանք գիգանտ տույա է, գիգանտ տույաներ են, չորանում են էլի, որտեղ նայեք Արոն էստեղ էր հոսում, հիմա վայր ընկած մետասեք ոյան տեսեք, ամենաթանկարժեք տեսակներից մեկը, Քամուց վայր ենք էլ 2.5 տարում փթեց արդեն, երիտասարդ բույսեր են, չէ սրանք պետք 700-800 տարի, 1000 տարի ապրեին, երիտասարդ են, ասինքն խակա, հասունչի բնապայտը և դրանք վայր են ընկել, նոճի, բրգած և նոճին, սա նույնպես չորացել է, շատ զարմանալի, պաստորեն տակը համարյա հող չի եղել, դրա համար այս անընդհատ ջուրը կապած եմ թողել, այնպիսի չորադիմացկուն տեսակներ, տեսակը ինչպիսին կելերետերյան է, սապոնածարը, նույնպես չորացել է հեռվում, նույնպես երևում է, հա, Միջայլոց 6 ստեղ տուալետ էինք սարքել, մարդիկ, որ կարողանան մի խոսքով դժվարություններ չքաշեն, չորացած, անթատ չորացած, նայեք, դուք ուշադիր եղեք, այս նստավ մենք եվ որ թվայնացրել էինք, սա այս բոլոր բույսերը նաև կա մեր թվայնացման է ծրագրում, այսինքն պատահական ոչինչ չենք խոսում, կանանչ ձևն է սա, նա էլեգանտ ձևն է, սա կանանչը, չունենք, վերջ, հիմնական միջոցներ, տարիներով խնդրել եմ, աղաչել եմ, վերցրեք, տարեք, դուզ գրեցեք, չեն արել, հիմա շատ կարևոր էր ես վերջում հիմնական միջոցներ, ես պահեսները, էլի սա մեր միջոցներով ասարքված, մեր փողերով, և գրասենյակը, ես չգիտեմ ընդեղ մի հատ աթոր կա, ինչ-որ սև կա, այդ բոլորը սա թողած, այս շենքը թողած, դրանով են զբաղվում, այսինքն պետական գույքին են հանձնում, պետական գույքի կոմիտեին, որ պետական գույքի կոմիտեն թե ում կտա, ինչ կանի, ում կա կամերացնի, մեր 4 հոգու, ուրեմն բանը, հաստիկները կրճատվեն,
Ասինքն դրանով ինձնից որ պրծնեն, ինձնից չեն կարա պրծնեն։ Պետք է պատասխան տան։ Պատասխան տան եւ վերականգնեն այգին։ Ջուրա այստեղով է։ Եվս մեկ տաղավարի տեղ սա է, փոքրիկ տաղավարներ էին, ուղղակի զրուցարաններ, էլի ավազը լցրել ենք, ցցերը խողովակների մեջ դրել։ Հիմա այս չորացումը մենք տեսնենք, այս աղետ, աղետալի վիճակ, սրանք ինչքան էլ հիմա ջրենք, սրանք չորանալու են, որտեղ արդեն թուլացած են բույսերը։ Գետնանոճի լավ սնի, սրանք խոնավաս էր, համեմատաբար խոնավաս էր բույսել են, այսպես չորացած, գետնանոճիների այդ ծարողին, վրիպ շարքից դուս եկած, գետնանոճիներ, տույաներ, և հարցը նրանում է, որ ժամանակին չեկան, հանձնաժողով չկազմեցին, ես բոլորը դուրս գրելու համար։ Իհարկե չենք համաձայնվելու, թույլ չենք տալու ինչ-որ փայտանյութի արժեքով սա դուրս գրվի, սա թանգարանային նմուշներ են, բոլորը պետք է գնահատվի բուսաբանական այգիների էկզեմպլարների գնով, անպայման, առանձնյակների գնով, նմուշների գնով, որը որ կիսատ, միսատ, ինչ-որ ճյուղեր կան կանաչ, դրանք չորանալու են։ Մագնոլյաները նորից եմ ցույց տալիս, ինչ վիճակ է, այն գեղեցիկ մեր մագնոլյաները, որ ամբողջ Իջևանի բնակչությունը այստեղ գալիս էին, նկարվում էին երիտասարդները, էսա, էսա։ Մյուս կողմը ցույց կտանք, մնացած վերջի տաղավարն է, օրիգինալ, ես խնդրում եմ ուշադիր նայեք, գեղեցիկ օրիգինալ տաղավար, հյուրեր ընդունելու, դասընթացներ կազմակերպելու, միջոցառումներ, այսպես մեր աճեցրած, իմ աճեցրած, իմ ձեռքով աճեցրած բարդու ծառերը սենց կտրեցինք, մեծ չարչարանք, աշխատանք կատարեցինք, այսպիսի օրիգինալ բաներ սարքեցինք, գնեցինք ամենաթանկ տախտակը, այսպես սեղաններ, նստարաններ պատրաստեցինք, սա այն քանդածներին նա, քանդածների նա, ես էլ եմ քանդելու, պետքին, սա ուղղակի ծրագրով նախատեսված էր, տաղավարը մեզ ոչինչ չի տալիս, մենք մտածում ենք, որ դասընթացներ կանենք, դե չի կարելի, չի կարելի, պոլերն էլ հատակը, այսպես այդ քարերը մենք ցույց տվինք, մերսը թեթև բան էին կարել, շաղախով ցեմենտ էլ չի, անուն ինչա, կա 17-եր, 18-եր, դրանով արինք, ընդհանրապես ես մի հատ խփում ես վերակենում ավազը բացում, այստեղ շատ մեծ փոս էր, երևի երեք ուրեմն մեքենա հող ենք վերել լցրել, այս առաջը, այս առջևը հարթեցրել, խոտը ուրեմն այնպես են կարել, նորմալ, այս էր, այս էր, այս էր այդ տաղավարներնա, որ այդքան շատ ուժեղան հանգստացնում էր մեր շրջակա միջավայրի նախարարության, ինչա, գույքի, պետական գույքի, ուրեմը կոմիտեին, ընդերքի պետական տեսչությանը շատ ուժեղ խանգարում էր, պարոն Ռոմանոս Պետրոսյանն էր գրել էր, որ այ մենք տաղավարները կվերացնենք և այգին կբերենք իր այն տեսքին, որով նախատեսվում էր, չեմ հիշում ինչպես եք, բերել են, այ հիմա բերել են այն տեսքին, ինչ-որ պետք ալիներ, այս ջրավազանն էլ մեր միջոցներով ասա բոլորը սարքած, գրանցել ենք որպես պետական գույք, գրանցել ենք, մեկ ահոչ ենք քանդելու տանենք, դափնեկերասները նայեք ես ոնց ա չորացել, անընդհատ ջրվել ա, անընդհատ ոռոգվել ա, էսա եղածը մարդիկ բերել են սկզբական տեսքի, այգին, այո, սկզբական տեսքին, իստեղ ոչինչ չի եղել, երբ որ հայրը սկսել է այն ժամանակ,
Եվ 62 տարի գումար դրինք հայրենիքի համար բուսաբանական այգի ստեղծեցինք եւ արժանացանք այսպիսի անպատիվ վիրավորական ուրեմն վերաբերմունքի։ Փայտի կոճղերը որ տեսնում եք, սա սրանցով մենք պատրաստել էինք կամ կառուցել էինք այդ տաղավարները։ Իհարկե կառույց չի կարելի համարել, քանի որ տաղավար է։ Սրանցով սոսնձի միջոցով ամրացրել էինք և ստացել էինք պատերը։ Մեկ տաղավարը պատրաստած էր, հատակը պատրաստած էր այս կոճղերով։ Տաղավարների մեծ մասը հատակը պատրաստել էինք այսպիսի տուֆի կտորներով և թեթև շաղախ էինք վերևրացրել, որպեսզի չշարժվեն, բայց հատակը ավազով էր, հիմա մենք դրանք էլ ցույց կտանք։ Այսպիսի, սա մի մասն է, մի մասը տեղափոխել ենք մեր հողամասը, այս էր մեր արածը, սա է եղել։ Տուևիկներ, տուևսիսներ, գինգո, կրիպտոմերիա, ճապոնական, մետասեքվոյա, այս բոլորը, սա մի, ես չգիտեմ սրան ինչ անուն տամ, բոլորը, չորանում, չորացած, այնտեղ կորեական եղևնի, սրանք տուևիկներ են, տուևսիս, գետնանոճի, կրիպտոմերիա, գինգո, մագնոլիա, որն ասեմ, չգիտեմ, այստեղ տեսեք ես ինչ աղետ է, ես ոնց ապես ամբողջը չորացել, մարդկանց բացատրեցինք, որ սա առան ջրի չի լինում, այգին չի լինում, մետասեքվոյա չորացած, կորեական եղևնի չորացած, այնտեղ գետնանոճիներ եւ գիգանտ տույաներ չորացած, ընկուզենի չորացած, ես էլ մի տաղավարի տեղնա, էլի նույն ձևով վայր ընկած, եկել են մի քանի հատը համարակալել են, որ իբր թե ներկայացնեն, չգիտեմ որտեղ ինչ, այնա այդ ձորին ընկած, այսենց, գեղեցիկ էր, իհարկե գեղեցիկ էր, հիմա հես այդ ձորին է ընկել է, չենք վերցնում, չենք բարձրացնում, որ կարողանանք հանձնաժողովներին ցույց տալ, ապացուցել, տնկանյութը հիմա ցույց տամ, տնկիներ էր, նույնպես այգու զարգացման համար, պատահում էր, որ մյուս այգիների համար էինք աճեցրածից փոխանցում, այսպես ճապոնական խեժապիճին է չորացած, գետնանոճիներ են, գնդաձև տույաներ են, այսպես շատ ու շատ, գետնանոճի լավսոնի նորից, լաժե կենին հատապտղային նույնիսկ չորացել, գնդաձև տույա չորացած, շուրա եկել գետնանոճի վայր ընկել, քամու ժամանակ արդեն չորացած, չորացած ընկուզենի, նույնպես թվայնացման ծրագրով անցած, հիմա հասանք գինու գործարանի սահմանին, ուրեմն ինչ ա եղել, իհարկե քնչական կոմիտեն իմ գրածներով գիտի ինչ ա եղել, հիմա ցույց ենք տալիս, ես ժամանակին իմ ընտանիքի միջոցներից 75 մետրանոց պատ էի այսպես բետոնի կառուցել, որպեսզի ջուրը չքշի, պարզվեց, որ 2018 թվականի մայիսի 4-ին Իջևանի քաղաքապետը Վարդան Ղալումյանը կնքել է պայմանագիր ջրային հողը 3700 կարծեմ քառակուսի մետր տրամադրել վարձակալությամբ Իջևանի գինու կոնյակի գործարանին,
Գինու կոնյակի գործարանը խորացրեց գետը, իմ բոլոր զգուշացումները, խնդրանքը, որ չի կարելի, սա աղետ է բերելու, սա բերելու է արճակատում, սա բերելու է ամենավատ հետևանքների։ Քանդել են հետո մեր պատը, 1000 քառակուսի մետր մոտարապես գրավել են մեզնից, մեր պատը քանդել են, առանց մեզ հարցնելու, մի գիշերվա մեջ։ Եվ գետի հունը սարքել նույն լանքի, բայց են 15 մետր, թե 20 մետր իրանք, որ վերցրել են, չգիտեմ դա ոնց են արել, այս ամբողջ այդ նյութը գետից հանած նյութով է, այդտեղ բերել են ընդամենը ավազ և այդ բոլոր քարը ամեն ինչը, դրանով այդ պատը կառուցել։ Մեզ այստեղ ունեինք նաև բույսեր դրված պատի հետևում, այդ թվում հազվագյուտ տեսակներ, կար ամերիկյան լորի, իրենք հանել են, արմատախիլ են արել, կար ձելկովա, դա մի քանի տեսակ բույսեր։ Հիմա այս մարդիկ տրամադրել են, ես առաջի մոտորապես մի տարի, դա սկսվել է օգոստոսի 1-ին կամ հուլիսի վերջին օրը, և դա համընկել է իրենց աշխատանքների սկսելը, համընկել է շրջակա միջավայրի նախարար Ռոմանոս Պետրոսյանի նշանակելու օրվանից։ Ես ներքին խոհանոցով, ներքին ուրեմն կապով անընդհատ ես իրենց բացատրում եմ, որ այսպիսի բան կա, խնդրում ենք միջոցներ ձեռնարկել, բայց այս մարդիկ պարզվում է շատ ուժեղ էին, շատ տիրունի էին, դե մենք էլ ինչ-որ կակոյնի բույս գիտաշխատող ենք, թե ծառագետ ենք, անտառագետ ենք, մեր ասածը բանի տեղ չդրին։ Հիմա անցավ 2 տարի 7 ամիս, 2023 թվի մարտի 6-ից սկսել են, վերջապես սկսել են մեր ջրառը վերականգնելը։ Նայեք, ուրեմն մինչև 2.5 մետր գետի հունը խորացել է, մեր ջրառը մնաց օդում, իմ կառուցած, իմ միջոցներով կառուցած, հիմա ցույց կտանք, իմ կառուցած ջրառը մնաց օդում, մենք տրակտորով ինչ-որ քարեր բան լցրինք, փորձեցինք ջուր ստանալ, չկարողացանք, սա մեր առոն է, ջրառն է, հիմա պետք է գնանք մյուս տարածքը, որը որ տրամադրել են գինու գործանին, որպես պարգևատրում, շատ հետաքրքիր է, գինու գործանը ավիրել է գետը, գինու գործանը այնտեղ այնպես է ուրեմն գետի հունը փոխել, որ գետի ափը լվացել է, մոտավորապես 0.5 հեկտար հող, 10,000 խորանարդ մետր հող, դրանք լվացել է, տարել է, այստեղ խորացել են մինչև 2-2.5 մետր, շատ հզոր տեխնիկայով, մեր ափը եղել այն քարից մի մետր էսկոմ, մեր ափը այնտեղ է եղել, այսինքն 1000 քառակուսի մետր նորից մեր վարձակալած արդեն տարածքից զավթել են, պատել են, քարով պատել են, առանց մեզ հարցնելու, առանց տեղյակ պահելու, ես բոլորին տեղյակ եմ պահել, և նախարար, և արգելոցապարկային համալիր, և Իջևանի քաղաքապետ, և Տավուշի մարդը, բոլորը, մի խոսքով, և վարչապետ Նիկոլ Փաշինյանն էլ է եկել տեսել, այս բոլորը թողեց գնաց, մի ամիս հետո ինձ գործից հանեցին, այսինքն թե ես էի պաստորեն, դուս եկավ, դե պտի մեկին կպնեին, ինձ են կպել, այսպիսի բաներ եղավ, բոլոր պաշտոնյաները պաշտպանել են, պաստորեն այս ամեն ինչը պաշտպանել են, ընդեղ ստից կոպեկներով ինչ-որ տուգանել էին 200,000, 2.5 միլիոն, բայց փաստացի պետք է վարձակալությունը դադարեցվեր և դատիտրվեր, դրանք չեն արել, հիմա վերցրել են, ինչ են անում, մտածում, վերցրել են այդ 5.7 հեկտարի, հիմա որ կգնանք այդտեղ, վարձակալությամբ տվել են հունվարին, առանց մեզ տեղեկ պահելու, մենք տեղեկել չենք եղել, հունվարի 2-ին է պայմանագիր ենք ընկել, հանգստի գոտին նույնպես սարքելու համար,
այդ մարդկանց հետ ես իրան չեմ մեղադրում, ուրեմն թույլ են տվել, համաձայնվել են, չէ՞, հնարավոր չէ առանց թույլտվության հենց այնպես իրեն գործն անեին։ Ամբողջ մեղքը ես համարում եմ, որ ամբողջ մեղքը շրջակամիջային նախարարությանն է, բնապապանության և ընդերքի տեսչությանը, բոլորը իրենք գիտեն։ Եվ իմ ինչն է, եւ խնդրանքը, եւ պահանջը, պետք է այգին վերականգնվի, այգին պետք է վերականգնվի, ում միջոցով ուզում է լինի, ովքեր մեղավոր են։ Եվ ես հատուկ քննչական ուրեմն օրգաններին խնդրելու եմ, անպայման լինել հետևողական։ Հա, իրանք փող ունեն, շատ են ուժեղ, բայց ես էլ ձեզնով եմ ուժեղ, հարգելի իրավապահներ, ես էլ ձեզնով եմ ուժեղ, ես գողական չեմ, ես ամբողջ կյանքս ակտ գրող ստորագրությունս ինչ որտեղ թղթերի տակ թողող մարդ եմ, ես գողական չեմ, իմ ուժը դուք եք, իմ ուժը դուք եք։ Հիմա ցույց կտանք վերևից իրենց կառուցածը և կգնանք այդ 5.7 տասնորդական հեկտարը ճիշտ տանք։ Եվ եթե հնարավոր էր սա անել, ինչու շուտ չարին, ճիշտ է, ծախսատարը, դե ես ծախսը չէի կարող անել, ես չէի գիտի, այդ միջոցները չունեմ, լիներ տունս կսարքեի։ Հիմա այսպես գնում ա, պետք ա գնա նահագին վերև, որ կարողանան ջուր մատակարարել, կարողանա ջրանցքը ջուր մատակարարել մեզ։ Սա լավ ամուր սարքվում ա, այսքանը կարային 2.5 տարի առաջ անեն։ Եվ ինձ այսքան հոգսերի մեջ չգցեին և նյարդային վիճակի մեջ չդնեին։ Հիմա հարցը նաև որ ամբողջ համակարգում մի հատ ծառայգետ չկա, մի հատ հարությունան անահիտ ունենք, որ նա էլ չի, այս բուսերի շատ քիչ մասն է ճանաչում, նրան են ամեն անգամ ուղարկում սենց տեղ են, առանց որևէ իրավասության։ Հիմա էլի սարքելու են, չգիտեմ ոնց կանեն, ինչ կանեն, որ ջուր ստանանք, ջուր պետք է ստանանք, պետք է սա էլ բարձանա, քանի որ այստեղ զրո է մակարդակը, այստեղի ու այնտեղի սկիզբը։ Հիմա էլ իրանք են, դեմ ինչ սարքում են, արդեն սարքում են, ես իմ գազանանոց են ասում սարքում են, թե չգիտեմ ինչ են սարքում։ Այլևս առաջ չեմ ուզում գնալ, այսպիսի ուրեմն տրաֆարետել ունեինք, Մերափը եղել է երկրորդ կոճղը, որ կա, այ այնտեղ ա եղել, այսպես բարձանում է, այնտեղ ինչ-որ շինություններ են սարքում, ես իմ ինչ են անում, այս տարածքը փաստորեն այս խնդիրները ստեղծող կազմակերպությանը յանի շահել ա մրցույթը, առանց մեր իմացության։ Դա ստորագրել ա Լևոն Գաբրելյան, ինքը արդեն հիմա տնօրեն չի, հիմա Տեր Սիմոնյան Լևոն ժամանակավոր պաշտոնակատար, նա ինձ առաջ եղել ա Արա Հակոբյան, որը այդ խելացի այդ իմաստուն հրաման էր տվել ինձ ազատելու համար, վստահությունս կորցնելու ուրեմն պատճառով ազատում են։ Հիմա այդ տարածքում ահագին տնկանյութ կա, որը ի պահ են հանձնել, այստեղ հիմա այս քախանի ժամանակն ա սկսվում, հիմա այս մարդիկ մենք չգիտենք այդ տնկանյութը մերն ա թե նրանք գնելու են, ոչինչ չեն ասում այդ մարդիկ, ոչինչ չեն ասում, այսինքն գնում ա դավադրություն էլ ես այգու աշխատակիցների, նաև ստեղծողների, որոնցից մեկը ես եմ, այգին ստեղծեցինք մեր միջոցներով և հիմա մեզ կարան շատ ազատ ասեն, այսինքն բարոյական այնպիսի մարդիկ իրանց իրավունք են վերապահում, որ կարող են այգու ստեղծողին ուղղակի ասեն, դե դու գնացիր, ես շատ մեղմ եմ արտահայտվում, հիմա կգնանք այն կողմերը, արդեն մանրամասը կխոսենք։ Ուրեմն նախ հրամեր նայեք իջևանցիների շնորհքին, իհարկե սա սրա հետ կապ չունի, բայց
մի հատ նայեք հրե ինչ այի ջևանցիների շնորքը, աղպը բերում են լծնում են անտար, ես են ջևանցիները, մենակ կարան մեզ-մեզ խոսան։ Սա էստեղ ժայր էր, էստեղ լողանալու տեղն է եղել բոլորի, սա հուշարձան էր, մեր բնության հուշարձան էր, 1900 խորանարդ մետր ժայրը քանդել են, սա անտարտնտեսության տարածքն է իհարկե, նրանք ոչ մի բան չեն ասում, դե Սահեդյանը իրա վրա վերցել ես բոլոր հարվածները, ինքն էլ թող խոսի, նրանց ստերևութին անց պատասխան տալու ժամանակներ կգա, այստեղ ժայր էր, հենց, սրա համար ընդամենը 200,000 դրամ տուգանված է եղել, իսկ մեզ տուգանել էին 450,000 դրամ, իհարկե դա հաղթել ենք, չենք տուգանվել, դատի էին տվել, ես ինչ էին արել, պաստորեն նաև ես պետք է ասեմ, որ ձուկը, բոլորը գիտեն, ձուկը լողոմա դեպի վերև, հենց ես խնդրել էի, որ հանձնաժողով գա, գրել էի կառավարություն, հանձնաժողովը եկավ և հենց այդ օրը այնտեղ ծառերի տակ հայտնվեցին մանրաձուկ, ինքն էլ կարաս, որ մեր գետում այդ կարասը չկա, ես ասում եմ, որ դա նաև դիտավորյալ արված բան էր, ոնց եղավ էլի, որ կյանքում այդեղ ձուկ չի եղել, մանրաձուկ չի եղել ու այդ օրը եղավ, դիվերսիա, տնտեսական դիվերսիա արվեց, չեմ կարող ասելով ում կողմից, բայց արվել է։ Այս ջարդվածներն նոր նկատեցինք, սա չենք տեսել, բույսերը այնքան են թուլացել, այնքան են թուլացել, ֆիզիոլոգիապես բույսերը այնքան են թուլացել, որ ջարդվում են, այդ թույլ քամուտ ջարդվում են, հեսա սրանք էլ կնգնեն, այս նայեք բոլորը համարակալած, բոլորը թվայնացված, մի խոսքով աղետ է, աղետ, ով է սրան պատասխանը տալու, սա պետք է պատասխանը տա շրջակա միջավարի նախարարությունը, իր ոչ կոմպիտենտ, ոչ մասնագետ նշանակած մարդկանցով, և նայեք ինձ որ գործից հեռացրել էին, այդ մի տարվա ընթացքում վերջապես այդ բոլոր դատերը և այլը, երբ որ ես վերականգնվեցի, նորից հիմնարկը ինձ վճարեց, ինչու սխալ անգրագետ հրաման տված մարդի, մարդուց չի պահվում այդ աշխատավարձերը, ինչու պետք է հիմնարկը գործին անտեղյակ մարդ նշանակվի հիմնարկի պետ, և այդ մանավանդ, նամանավանդ հարգելի իրավապահներ, դա գիտահետազոտական հիմնարկ է, սա գիտահատության օբյեկտներ են, ով պատահի, ում պատահի, երբեք չմտածեցին, որ մի անգամ գոնե գյուղատնտես բերեն, հրա ոչ ինչ անտարագետը, ծարագետը, այսա Ստեփանավանի Լեանովիչն էլ արդեն շատ թուլացել է, ընտիր անտարագետ է, ընտիր ծարագետ է, բայց ես արդեն անհանգստանում եմ Ստեփանավանի զենդրոպարկի ճակատագրիով, արդեն անհանգստանում եմ, այն կողմում էլ այդ չորացած ծառերը, արդեն 2 տարի է գնում գալիս են, ռեգլամենտ են լրացնում, այսինքն գնում են ղեկավարներին զեկուցում են, որ գնացինք, գրեցինք եկանք, քայլ արեք, քայլ պետք է լինի, և այգին պետք է վերականգնվի, ես իրանց առաջարկել եմ ժամանակին, ասել եմ մեր ծախսերը տվեք, այ մարդ այգին ձեզ, բոլորը ձեզ, հիմա մենք նվեր ենք արել, մեր ընտանիքը նվեր է արել, այգի է ստեղծել, սա մինիմում 100 միլիոն դոլարանոց օբյեկտ է, հենց սկսեն չափելը, հաշվելը, նոր կտեսնեն ինչ կատարվում, այսպիսի պատրաստի այգի նման կոլեկցիայով ամենակիչը 100 միլիոն դոլար է, և մեր արած նվերը հաշվի չեն առնում, մեր առած նվերին, որ ընդամենը մի քանի կոպեկ աշխատավարձ ենք ստանում և գուրգուրում, մենք կոլեկցիոներ ենք, ուղղակի հոգեբանությամբ կոլեկցիոներ ենք, վերցնում մեզ գործից հանում են, հիմա էլ ես 4 հոգուս ա, մտածում են ոնց անեն, որ ես այդ աշխատավարձը չստանամ, կամ որպես
Իջևանի դենդրոպարկի տնօրեն չպայքարեմ, ես որտեղ լինեմ պայքարելու եմ, պետք է այս այգին վերականգնվի, պետք է վերականգնվի, ուրեմն այդ 18 թվականին այդ կնքված պայմանագրով, որի հետևանք իհարկե սա եղավ, ինչ եղավ, Իջևանի գենպլանը փոխվել, գլխավոր հրդակագիծը փոխվել, ով է պատասխանատուն, իհարկե քաղաքաշինության կոմիտեն. Եվ նաև զարմանալի է, որ այս բոլոր առնչվող, այս գործի հետ առնչվող, այգու հետ առնչվող, այս բոլոր մարդիկ բոլորին ճանաչում են, բացի իհարկե գինու գործարանի, դե մտածել են ամփոխ տղա է, անթիգունք տղա է, կարանք էլի, սրանց ջախջախ ենք, այսպիսի ուրեմն իրավիճակ ստեղծել, Իջևանի աչքի լույս հանդիսացող Իջևանի Մարգարիտ, ինչպես մեր ժուրնալիստ հարգարժան Ոսկանն է ասում Սարգսյան, կարելի էր այս այգին սենց հանել, ինչու, չէ որ մենք բացատրում ենք, որ առանց ջրի չի լինում, մարդիկ մտածել են, որ կարող ասես կանգնես, դենդրոպարկ ասես իրան-իրան կանաչի, ծաղկի, ամբողջ այն մագնոլիաների, այն հրաշալի ամբողջ կոլեկցիան հետ չեղավ, երբ պետք է մեկ էլ նորից արվի, սրանք ամեն մի ծառը, ամենի մի ծառը, այսպիսի ծառը, 20, 30, 40, 50 000 դոլար արժի, հլա տեսնենք ով է հաշվելու, ոնց են հաշվելու, իրանց ուզելով չլինիմ, նրանց որ թողես ասմա, դե ասմա կտրենք, սկսի կտրելը, մենք էլ բան ենք էլի, միամիտը տենց, հա, կորած մարդիկ ենք, դե կուբատուրան կհաշվենք, բա ասմեմ հարյուրավոր, թփերը հազարավոր, նա ոնց եք հաշվելու, էն էլ կուբով հաշվելու, 100, 200 հատ տույան նոր կարող ամի կուբ կազմի, ես ավիճակը, ես ավիճակը և ես պահանջում եմ անպայման, պետք է սա խոր մասնագիտական, Հայաստանում չկա, չկա այդ մարդը, որ կարողան այս քանտեսակը ճանաչի, հենց որ եկավ հանձնաժողովը, ես ասելու եմ գնացեք, գրեք, չապեք, անունն էլ գրեք, ես չեմ մասնակցելու, պետք է հանձնաժողովը ինքն անի, տեսնեմ այդ ում են կանչելու, ոնց են բերելու, որտև գալիս են ստեղ խայտարակ են ելնում, ծառն ու թուփն էլ չեն իրարից տարբերում, հիմա աբսուրդի ժանրից մի կարևոր, շատ կարևոր բան ասեմ, պատկերացրեք, այսպես, ոչ թե պատկերացրեք, զա այսպես հա, Իջևանի գինու գործարանը, չգիտեմ ում թող տվությամբ, ում փաստաթղթավորումամբ, կամ ում հավանությամբ, այսպես ասած դաբրոյով, քանդել է այդ բոլորը, սարքել է, պատ է արել, 800 մետր գետի հունը փոխելով գնացել է, և կես հեկտար կարող ավել լինի, մյուս տարածքից կես հեկտար, 5000 քառակուսի մետր մոտորապես, և այս մյուս տարածքից 1000 քառակուսի մետր, լի ենթարկվել է լվացման, այդ մարդկանց գործունեության հետևանքով, արդյունքում, ջուրը սրբել տարել է, թողը չկա, չկա, այդ 10000-ավոր խորանարդ մետրերը, գրունտը չկա, այս մարդկանց, ու չգիտեմ ում ծուցումով, հաստատ գիտեմ, որ նախկին տնօրենը Գաբրելյան Լևոնը այդպես չեր այրվում, փոթոթվում, որ այդ մրցույթը կայացնի, հունվարի 16-ին մրցույթ են կայացնում, և այդեղ հաղթում է գինու գործարանը, հաղթում է քրեական վարույթում գտնվող տարածքի մրցույթում, և անցնում են, չէ, իրանք այդ գործով անցնում են, և այդ տարածքն է անցնում, այդ տարածքը վերցնում են մրցույթի, և այն պարագայում, որ մենք բացարձակ տեղյակ չենք եղել, հա, մի գուցե դա կարևորել չէր, որ մենք իմանանք, բայց անցնում է հագին ժամանակ, մեկ էլ փետրվարի 2-ին կնքում են, նո, ես 2023 թվի մասին է խոսքը, փետրվարի 2-ին էլ կնքում են համապատասխան պայմանագիր, իհարկե նախապայմանով, որ գինու գործարանը պետք է մեր այդ ջրառը կառուցի, լավ են անում, բայց ոնց է լինում, որ քրեական վարույթում գտնվող օբյեկտը
մասնակից այդ օբյեկտի ուրեմն ավերման հետ կապված մասնակից կազմակերպությունը շահում է, բացի դա, այնտեղ մնացել են տնկանոթ, որը իպահ է հանձնվել գինու գործարանին այդ տարածքում, մեզ չեն թողում, մենք գնանք մեր տնկանոթը տեսնենք, լրիվ աբսուրդ, տարօրինակ առնվազը, դրանից հետո արդեն որոշում, որ հիմնական միջոցները պետք է փոխանցվի պետական գույքի կոմիտեին, եւ ուրեմն պետական գույքի կոմիտեն կորոշի այդ շենքերը, ես չգիտեմ այդ տրակտորը կցասայլա, ինչ պետք է անի, այսինքն հիմնարկը փակում են, այստեղ կրճատվում եմ ես, տեսուչը երկու բանվորը, մեկ բանվոր, մի պահակ, իբր թե մի շատ այդպես ինչ-որ աշխատավարձեր ենք ստանում, հիմնարկ են մարդիկ վերացնում, այսինքն Իջևանի բուսաբանական այգին որպես այդպիսի միավոր վերացնում են, ես ասել եմ, որ պահին, որ պետությունը կասի, որ Սահակյան Միխակ, մենք ունենք անհրաժեշտ գումար եւ ի վիճակի ենք այդ հիմնարկը պահելու, գիտաշխատողները եւ այլ այդ բոլորը դրանցով ապահովելու եւ աշխատելու, մենք կհրաժարվենք, իմ ընտանիքը կհրաժարվի այս վարձակալության, այս վարձակալած տարածքից, մեզ պետք էլ չի այդ ծախսերն անենք, չէ, բայց մենք պահելու համար ենք սա արել, պահելու, վերջապես այստեղ մեր ամբողջ ընտանիքն ա չարչարվել, 60 տարի, 61-62 տարի չարչարվել ենք, ստեղծել ենք կոլեկցիա, ես հիմա իմ ամբողջ հույսն ա, հավատնա, ես հայացքս հառում եմ իրավապահ մարմիններին, ես խնդրում եմ այս հարցը լուծել, ես խնդրում եմ հետևողական լինել, ես այսքանով կավարտեմ երևի, մնացածը արդեն քննության ընթացքում, երբ որ հարցեր կունենա քննչական կոմիտեն, մենք կպատասխանենք։